Ucom-ի աջակցությամբ և Mediamax մեդիա ընկերության նախաձեռնությամբ անցկացվեց Impact 2026 համաժողովը, նվիրված բարեգործությանը, կորպորատիվ սոցիալական պատասխանատվությանը և հանրօգուտ ներդրումներին վերաբերող հարցերին։ Միջոցառումը համախմբել էր բիզնեսի, հասարակական և կրթական ոլորտների ներկայացուցիչների, քննարկելու Հայաստանում պատասխանատու բիզնեսի դերն ու ապագան։ Ucom-ի գլխավոր տնօրեն Ռալֆ Երիկյանը Mediamax-ի տնօրեն Արա Թադևոսյանի հետ քննարկեց Հայաստանում կորպորատիվ սոցիալական պատասխանատվության, մշակույթի ձևավորման, բիզնեսի, սոցիալական դերակատարության և երկարաժամկետ ազդեցություն ունեցող նախաձեռնությունների կարևորության թեմաները։ Ցանկացած գործող ընկերություն տնտեսությունում, որ իր ոլորտում կամ տնտեսությունում ծավալում է կամ իրականացնում է ինչ-որ շահութաբեր բիզնես և ինքը կարողանում է դրա շնորհիվ զարգացնի իր բիզնեսը, ինքը պետք է անպայման ունենա մտածելակերպ, որտեղ պետք է ինչ-որ միշտ անդրադառնա հասարակության, պետք է միշտ ձեռք մեկնի հասարակության և պետք է իրականացնի այնպիսի ծրագրեր, որ ունեն ներուժ, տարիների ընթացքում ռազմավարական տեսանկյունից իրենք շարունակական բնույթ կրեն։ Այսօր հասարակությունը բիզնեսից ակնկալում է ոչ միայն ծառայություն, այլ նաև պատասխանատու վերաբերմունք և իրական ազդեցություն։ Կայուն և ուժեղ ընկերությունները ձևավորվում են այն ժամանակ, երբ բիզնեսի աճին զուգահեռ ստեղծվում է մնայուն արժեք։ Ucom-ը կարևորագույն ընկերություններից է կորպորատիվ սոցիալական պատասխանատվության ոլորտում և ամենատարբեր ոլորտներում ծրագրեր է իրականացնում։ Այդ առումով, այո, շատ լավ գործընկերություն ունենք։ Վերջին տարիներին Ucom-ը հետևողականորեն իրականացնում է լայնածավալ կորպորատիվ սոցիալական պատասխանատվության ծրագրեր՝ տեխնոլոգիական և AI կրթության, զարգացման, շրջակա միջավայրի պահպանության և համայնքային նախաձեռնությունների ուղղություններով։ Ընկերությունը համագործակցում է տեղական և միջազգային գործընկերների հետ՝ աջակցելով երիտասարդների կրթական և մասնագիտական զարգացմանը, նորարարական ծրագրերին և մարզային համայնքների ներուժի ամրապնդմանը։ Նայիրի Մուրադյան, Ժամը լրատվական։